All right. Երթալո ավելի գսիրուն գտնաս կոր, բայց իմ ժանրս չես ճուկով ասած։ Գուզես ասես բոյ քաշած եմ։ Հա, ավակ փամը իշտա։ Է վայագրա քսած եմ։ Ասի ատ բարը մի կորզածեր, մաման բաբան հոննստեր են։ Սելի բարեկամներ, շատ ուրախ եմ, որ ես գտնվում եմ այստեղ։ Եվ ուզում եմ շնորհավորել այս կազմակերպիչներին, իրոք առաջի անգամ լինելով հայկական բնագավառում կազմակերպվում է այսպիսի Armenian Music Awards. Եվ բայց գաղտնիքը բացեմ, որ ես այս տարի հրաժարվել եմ այդ գեղեցիկ արձանիկից, որովհետև անցած տարի փորձնական այսպիսի բան կազմակերպվեց նույն կազմակերպիչների միջոցով, բայց բոլոր երկիշների տեղը մասնակցում էի միայն ես. Եվ այդ բոլոր արձանիկները ստացա ես. Հետո մեկին իրեք փոխեցի ամերիկյան Օսկարների հետ. Եվ այսօր ես ընդամենը երկիշներին այսօր չպետք է ուղակի շոշափեմ, որովհետև նրանք այսօր պետք է ելույթ ունենան, ես չեմ պատրաստում մնացած բոլորը ստանալ. Ես այսօր ընդամենը պետք է ներկայացնեմ երկու կրկնօրինակում նոր. Դա Կարուզո երգի ուրեմն կրկնօրինակումն է, երգելու են Լուչիո Դալան և Լուչիանո Պավարոցին։ Եվ ուզենալու եմ ներկայացնեմ մի դուդուկի կատարում, այսօր ուրախություն մեզ, որ ունենք հրաշալի դուդուկահարներ, ինչպես դուք լսեցիք Մգլը, և ունենք Վաչե Հովսեփյանը, և այժմ Ջիվան Գասպարյանը, որ այսօր ես շատ ուրախ եմ, որ նա արդեն ամերիկյան շուկայում է, և այսօր 89.9 չանալով, ամերիկյան ստեյշնով ես նրա ելույթն էի լսում, և շատ ուրախացա։ Այսօր պետք է ներկայացնեմ նաև նրա կրկնօրինակումը, բայց չեմ կարող չանդրադառնալ. Եթե ես այսօր մի որևիցե մի այդպիսի արձանիկ ունենայի, անպայման կնվիրեի երգիչ, կինոդերասան և լավ մարդ, որ ունի այդ երեք հատկանիշները, խոսքս գնում է այսօրվա մեր այս շոուի ղեկավարը և ուղեկիրը Մանուել Մենեգիչյանի մասին։ Արժանից ափեր են, շնորհակալություն։ Ես որևիցե մի ուրեմն հիրջենգության արդյունքները շերվատում ինչի դաղի հիրջենգության է պիները շրտներ ուս վրա տորշնեցի Եվ այսպես ձեր ուշադրությանն եմ ներկայացնում, խնդրեմ միացրեք ֆոնոգրաման, Ջիվան Գասպարյան։ Thank you.
Thank you. Շնորհակալ եմ. Շնորհակալ եմ. Եվ այսպես հաջորդը երգ դուետ, որը կոչվում է Կարուզո, երգում են Լուչիո Դալլան եւ Լուչիանո Պավարոցին. Thank you very much. Սիրելի բարեկամներ, շատ ներողություն եմ խնդրում. Ինձ համար ամենամեծ awards, ամենամեծ Oscar-ը ձեր ժպիտը, ձեր ծափահարությունն է ինձ համար. Ցավոք սրտի, այսօր ես այստեղ շատ կարճ ժամանակով եմ գտնվում. Ես վերջացրեցի իմ ելույթը, որովհետև պետք է գնամ այստեղ կողքը Panda-ին, այնտեղ Chinese Music Awards-ի պետք է մասնակցեմ. Այժմ ինձանից հետո պետք է ելույթ ունենա մի շատ հետաքրքիր երկիչ երիտասարդ։ Բաբա որ գալիս է դանսվող, սկսում է երկել, ամեն ձերքեր տանում են վերև, 8 ժամ ծապ են տալի, բաբա 7 ժամ, 8 բաբա չեմ հասկանում, ինչ ա կատարում, ինչ է, ով է կարծում այդ մարդը։ Շատ ճիշտ է, Գուրբան ձեզ, մերսի, շատ ուրախացան, մերսի, որ շատ ուրախացան, մերսի։ Շատ ուրախ եմ ես։ Դոխտարիրունի մեզ լեգոլ է չերան գորույի դորե, նագուկի ասկի վեցարե հար գոլ է ույի դորե, դոխտարիրունի մեզ լեգոլ է չերան գորույի դորե, նագուկի ասկի վեցարե հար գոլ է ույի դորե, դոխտարիրունի մեզ լեգոլ է Ach, June.